GTS, ուրախնայի իմ հայրենով։ Շատ մկրակերտեր կճանչնամ եվրոպական։ Սարոյանն այսպես է դիմավորում իր ծննդյան 111-ամյակին եկած հյուրերին։ Վերածնունդ մշակութային և ինտելեկտուալ հիմնադրամում ամեն ինչ սարոյանական է։ Տարբեր տարիներին իր կողմից արված գումարնկարներ, տարբեր թվականներին, այդտեղ ուշադրություն դարձնեք ինքը բոլոր գումարնկարների տակ նշում է, թե որը որ թվականին և որտեղ, այո։ Մինջանցկով սենյակ ու նորից լուսանկարներ, խաղողով նուրը ձեռքին կամ նրան հյութ սուրճ խմելիս։ Սարոյանը լուսանկարիչ Պողոս Պողոսյանի օբյեկտիվ է։ Փորձել ենք այսպեսած այդ նկարների կոնտենտից բովանդակությունից օգտվելով համտեսխան հյուրասիրություն պատրաստել այդ ոճով և ինչպես տեսնում եք ձմերուկ խաղող, երբ որ ինքը Հայաստան էր եկել, միջոցն բոլոր նկարները Հայաստան այցելություն նկարներից են, Հայաստան տեղունեցող այցելություն բացառությամբ այս մեկի։ Գրողի 111-ամյակին ներկա է նրա ազգականը, Զարմիկն այնքան նման է Սարոյանին, որ ներկաները փորձում են տարբերություն գտնել Վիլյամ Սարոյանի ու Անդրանիկ Միքայելյանի միջև։ That's what people tell me. I hope it's not just because of the mustache, but Մարդիկ ինձ այդ մասին շատ են ասում, հուսով են, որ պատճառը միայն բեղերը չեն, ամեն տարի Սարոյանի ծնունդը նշում ենք այստեղ կամ Ֆրեզնոյում, Սարոյանի հետ լավ ժամանակ էինք անցկացնում, հիշում եմ, որ նա տնական պաղպաղակ էր սիրում։ Մեկ տարի առաջ այսօրը Սարոյանի ծննդյան 110-ամյակին Ֆրեզնոյում բացվեց Վիլյամ Սարոյանի տուն-թանգարանը, այն այնքան սպասված էր ու ցանկալի, որ մինչև հիմա Սարոյանի Զարմիկի կինը հիշում է բոլոր մանրամասները։ Նա հենց այդ ժամանակ երգի վերածեց Սարոյանական տեքստը, մեկ տարի անց Հայաստանում երգը հնչում է Սարոյանի ծննդյան 110-ամյակին։ Ահարագված է սիրուն աղջիկ, ահարագ, ահարագ դեպի ինձի, ահարագ, ահարագ, և այսպես շարունակ շատ գեղեցիկ երգ է, դուք տեքստից, քանի որ տեքստն է Սարոյանինը, պիտի հասկանաք ինքը ինչքան հայերեն մտածողություն է ունեցել։ Սարոյանագետ Արամ Օհանյանի կարծիքով այսօր Սարոյանին ավելի լավ գիտեն նրանք, ովքեր ուսումնասիրում են նրա գործերը, դրանք գրողներն են, հրատարակիչներն ու Սարոյանագետները։ Արամ Օհանյանը գրողի կյանքի ամենահետաքրքիր էջն է ներկայացնում, նրա երիտասարդությունը ու ուսանողական տարիները, երբ Սարոյանը ինքնակրթությամբ էր զբաղվում։ Անհույս տարիները, երբ որ ինքը ոչ աշխատանք ուներ, ոչ տուն ուներ կարքին, ոչ լավ հարաբերություններ ուներ իր հենց հարազատների հետ, երբ որ ինքը փորձում էր ապացուցել բոլորին, որ ինքը ավելի շատ բանի է արժանի, քան ուղղակի սովորական օֆիսային աշխատանք կատարի։ Այս երեկո Սարոյանի ծնունդը կնշեն նաև Միացյալ Նահանգներում, Ֆրեզնոյում Սարոյանի տուն-թանգարանում կանցկացվի հատուկ միջոցառում։ Այսօր դից հատուկ ճաշկերույթ է լինելու, դա արդեն շարունակական դարձնելու և Սարոյան հաուս թանգարանը ինքնաբավ վիճակի բերելուն ուղղված միջոցառումը։ Մինչև այդ Երևան Վիլյամ Սարոյանի ծննդյան օրը նշում են տորթով, նրա դիմապատկերով ու շամպայնով։ Վիտալի Գրիգորյան, Ալբերտ Գալստյան, ԺՄ լրատվական։